Առաջ եկա Ան նախարար 3 վարչապետ Ինչ է առաջարկում Ես ունեմ հարցում Ան նախարար 3 վարչապետ Փաշինյանը Իրանում հայտարարեց որ Հայաստանը պատրաստ է լինել տարածիկ երկիր Իրանական գազի համար եւ Իրանի նախագահն էլ կարծես ասեց որ պատրաստական են ավելի մեծ ծավալներով գազ վաճառել, նաև խոսեց Վրաստան, հա Հայաստանի միջոցով ինչքան հասկանում ենք գազի վաճառքի մասին, ինչ կարող եք ասել, սա որքանով է հեռանկարային Հայաստանի համար։ Այդ հնարավորությունը իհարկե միայն դրական կարող է Հայաստանում եղած ենթակառուցվածքը արդյունավետ օգտագործելու համար, կարծում եմ այնտեղ կան չօգտագործված ծավալներ, ինչքան տեղյակ եմ իմ գործընկերների կողմից հնչեցված կարծիքներից այսօր եղած հզորությունները թույլ են առնվազն կրկնապատկել քանակները, սակայն ավելի մանրամասն պարզաբանումներ խնդրում եմ, որ իմ էներգետիկայի նախարարության գործընկերներից տանեմ։ Մի հարց էլ ես հասկանում եմ, որ դուք չեք ոլորտի պատասխանատուն, բայց այնուամենայնիվ տեխնիկապես, այսինքն խողովակաշարը Իրան-Հայաստան գազամողի թույլ կտա, որ որպեսզի Հայաստանը էականորեն բարձրացնի Իրանից ներմուծվող գազի ծավալները, խոսքը գազ էլեկտրաէներգիայի գործարքի մասին չէ, այլ դրանից դուրս օրինակ բնակչությանը սպառման համար կամ Վրաստան տարածելու համար։ Ասացի իմ պատասխանի սկզբում, որ այո, որքան ես տեղյակ եմ առնվազն այդ ընդհանուր պոտենցիալի կեսն է օգտագործվում կամ ավելի պակաս։ Իսկ գազամուղի։ Այո։ Համապատասխանաբար պատասխանն է այո, մանրամասներ էներգետիկայի նախարարությունից։ Պարոն նախարար, իսկ իրանական ներդրումների ակտիվություն կա Հայաստան վերջ 1 տարվա ընթացքում ինչ-որ ընկերություն, ներդրումը Վստահ եմ կան, մեկը կարող եմ առնվազն նշել, հիշում եք, որ Վանաձորում իրանական մեկ ներդրող հետաքրքիր արտադրություն է նախաձեռնել, արդեն սարքավորումներ են կերված տեղակայված, գազաբալոնների պլաստիկ արտադրություն է դա իրենից ներկայացնում, կողմնորոշված է լինելու արտահանմանը, հիմնական արտահանման շուկաները դեպի Ռուսաստանի Դաշնություն եւ Եվրոպա, ասում են, որ գարնանը արդեն վերջին սարքավորումները կներկրվեն եւ արտադրությունը կգործարկի։ Վստահ եմ, որ միակ իրանական ներդրումը չէ։ Իսկ առաջին կարևոր ընկերություններ, որ պատրաստվում են նորից ներդրումներ անելու, իրանական ընկերություն։ Վստահ եմ, որ այո։ Եվ նույն ներդրողները ունեին նաեւ այլ ներդրումային ծրագրեր, դրանք չեմ կարող ասել, թե պատրաստվածության ինչ աստիճանի են եւ որքան շուտ կանցնեն իրականացման փուլ, բայց իրենք ունեն նաեւ երկրորդ ծրագիր առնվազն։ Իսկ ազատ տնտեսական գոտում Մեղրու, այսպես ուշան մնա ներդրումը։ Տեսեք, ազատ Մեղրու ազատ տնտեսական գոտու հետ կապված կազմակերպական խնդիրներ կան, որոնք հիմա ընթացքի մեջ են, սակայն այդտեղ ռեժիմը, եթե մենք մտածում ենք ընդհանրապես ներդրումների մասին եւ արտահանման պոտենցիալը ավելացնելու մասին, շատ չի տարբերվում նրանից, ինչ որ Հայաստանում, որովհետև Հայաստանում եղած բոլոր մյուս ռեժիմները նույնպես բավականաչափ բարենպաստ են եւ ներդրումների եւ Եվրասիական տնտեսական միության տարածքը արտահանելու համար։ Այսինքն այդ տեսանկյունից ներդրումների պոտենցիալը ուղիղ չի կապված նրանից, թե երբ կշահագործվի Մեղրու ազատ տնտեսական գոտին, բայց իհարկե փոխ կապված Երբ շատ գործում չէ խնդիրը, որ չի շատ գործում, որտեղ շատ է խոսում այդ մասին, հա ներդրումներ կարող են իրանական ներդրումների մասներ հատկապես խոսում։ Իրանական ներդրումները խնդիր իրականում կազմակերպական հարցեր են դրանք, խնդիր չէի անվանի, հողերի ձևակերպումների հետ կապված հարցեր կան, գիտեք որ ներկայում Մեղրու ազատ տնտեսական գոտու ամրացված հողամասը 2 հեկտարը չի գերազանցում։ Հեռանկարում նախատեսվում է, որ պետք է այդ տարածքները սկզբում 10, հետո մինչև 50 հեկտար ընդլայնման պլան ունենան։ Որոշակի նախապատրաստական աշխատանքներ են եղել ընթացքի մեջ, ավարտվելուն զուգահեռ կտրվեն նաև շահագործման իրավունքներ։ Երեք առնվազն եղել է պարոն Ավինյանի մոտ չինական մեկ ընկերություն, որը միավորում է Չինաստանում ալյումինե արտադրանք արտադրող կազմակերպությունների, շուկաներն են եվրոպական շուկաները նշված կազմակերպությունների,
եթե հայերեն, ապա գուամենգ էր գրվում, իսկ իրենք մոտավորապես նման աննով կարող ենք ասել։ Այդ կազմակերպությունը նախատեսում է Հայաստանում մոտ 40 հեկտարի վրա արդյունաբերական գոտու հիմնում և շահագործում, արտադրանք ալյումինե իրերից կահույք, նպատակ ունենալով արտահանել դեպի եվրոպական երկրներ։ Ներդրումների իրենց կողմից չեցված ծավալը, ինչպես ճիշտ նկարագրել, բայց դա միակ ծրագիրը չէ նույնպես, նախատեսվում են նաև լոգիստիկ հաբ ձևավորել Վանաձորում, հաշվի առնելով երկաթգծի մոտ գտնվելու հնարավորությունը, և դա երկրորդ ծրագիրն է, որը թույլ կտա ոչ միայն իրենց արտադրանքը արտահանել կամ կազմակերպել այդ արտադրանքի արտահանման առնչվող հարցերը, այլև, ինչպես իրենք շեշտեցին, զարգացնել հայաստանյան արտադրության ապրանքները դեպի Եվրոպա և դեպի Չինաստան արտահանելու ենթակառուցվածք, և նաև նպաստել նրան, որ չինական բարձր որակի արտադրանքը, որ կարող է մրցունակ լինել Հայաստանում, ավելի կազմակերպված և ճիշտ ձևով ներկայանա Հայաստանում, Հայաստանի շուկաներում։ Տեսական հարաբերությունների խորացման ուղղությամբ ինչ քայլեր են ձեռնարկվում, նրանց միլիարդանոց շուկայից օգտվելու նաև ինչ հեռանկարներ կան։ Կարծում եմ, որ հեռանկարները բավական մեծ են, հասկացված չեն մինչև վերջ։ Մենք ունենք շատ փոքր քանակությամբ արտահանում, ոչ մեծ խմբականակներով գինու նկատմամբ է որոշակի հետաքրություն եղել, եղել են բանակցությունների բավական արտադրողների հետ։ Մեր խնդիրը նաև, որ առաջարկ պետք է ձևավորել բավականաչափ մեծ քանակությունները, որպեսզի դեպի Չինաստան արտահանողը լինի հետաքրքրված այդ հարցում։ Ժամանակի հարց է, երբ որ կլինի, իհարկե, մեծ ծավալի հնարավորություններ կան այնտեղ, և ժամանակի ընթացքում, տեսեք, ամեն ինչ փոխադարձ է։ Երբ որ մենք խոսում ենք հիմա ներդրումների և ներդրողների մասին, որոնք հաճախ լինում են Հայաստանում, գիտեք, որ չինական շատ մեծ նախաձեռնություն է, մեկ գոտի մեկ ճանապարհ նախաձեռնությունը, որը նպատակ ունի ինտեգրել չինական շահերին, տնտեսական շահերին հարակից բոլոր տարածներում եղած հնարավորությունները։ Մենք գտնվում ենք այդպիսի հետաքրության գոտում, դա է պատճառը, որ տարվա ընթացքում բազմաթիվ են այն չինական պատվիրակությունները, որոնք ներդրումային ծրագրեր իրականացնելու հնարավորությունների քննարկելու նպատակով այցելում են Հայաստան։ Այդ փոխադարձ այցելությունների արդյունքում նաև վստահ առաջանում են հարցերը, որոնք վերաբերվում են հայաստանյան արտադրանքը դեպի Չինաստան արտահանելու հնարավորությունների։ Այսինքն, երբ որ խորանում են փոխադարձ տնտեսական կապերը, դրանք նաև մեծացնում են արտահանման հնարավորությունները։ Այս վերջին շրջանում Հայաստանում ծավալվող այս պրոցեսները, սեփական հատերերից հույգ արգրավել կամ պետության ներգրավություն անել, սա ինչպես կարող է դառնալ ներդրումային միջավայրի վրա, արդյոք չի կարող առաջացնել բիզնեսմենների մոտ այսպես իրենց սեփականության պաշտպանվածության խնդիր։ Բիզնեսմենների մոտ, եթե մենք խոսում ենք օտարերկրյա ներդրողների մասին, ապա որևէ ձևով չի առնչվում, օտարերկրյա ներդրողների համար կարևոր է, որ պետական կարգավորները լինեն պարզ, թափանցիկ, մրցակցային դաշտը հավասար, կոռուպցիայի որևէ դրսևորումներ չլինեն։ Այդ տեսանկյունից կարծում եմ, որ որևէ ձեր կողմից նշված երևույթը այդ գործընթացին առնչվել կամ վնասել չի կարող։ Ներսում գործընթացները օրենքի սահմաններում են և առնչվում են միայն այն դեպքերին, երբ որ հիմքում ունեն որոշակի իրավախախտումներ։ Եթե չկան նման անցյալին վերաբերվող իրավախախտումներ, անհանգստանալու բան էլ չկա։ Ես կարծում եմ, որ այն գործարարները և այն ներդրողները, ովքեր գիտեն, որ իրենք չեն կարող այդպիսի հարցերի առնչվեն, նաև մտահոգվելու բան չմեն։ Իսկ առանց իրավական գործընթացների այդ նվիրատվությունները որևէ խնդիր չեն կարող առաջանալ։ Ես չեմ, որ ձեր հարցին պետք է պատասխանեմ, գիտեք, որ այդ հարցի վերաբերյալ պարզաբանումները գտնվում են համապատասխանաբար
համապատասխան իրավասու կառույցների ենթակայություն կամ իրավասության ներքո եւ իրենք կտան ձեզ բոլոր հիմնավոր պարզաբանումները։ Փոխհատուցիչան վերջին շրջանում ակտիվացել է նաեւ Իրանից առանձին ապրանքներ են, հա, ավելի շատ հաջող քաղաքացիները գնում վերում համեմատած Թուրքիայից վերող ապրանքներ, խոսքը վերաբերվում է հագուստեղեն, կենցաղային որոշակի իրեր եւ այլն։ Այս ակտիվությունը ինչ լուրջ ցուցաներ կան այդ ակտիվության։ Գիտեք, ասեմ ինչով է դա պայմանավորված։ Գիտեք, որ Իրանում վերջին ամիսներին արևմտյան աշխարհի կողմից կիրառվող սահմանափակումները տնտեսական առաջացրել են արժույթի էական արժեզրկում, իրենց ազգային արժույթի համապատասխանաբար արտարժույթով բոլոր իրանական արտադրության ապրանքների արժեքը կտրուկ էժանացել են։ Եվ եթե հայաստանյան սպառողի համար իրանական արտադրության ապրանքը համեմատության մեջ ներկայանում է որակովի գնով գրավիչ, նա իրավունք ունի գնալ ձեռք բերել եւ սպառել։ Այսինքն դա կշարունակվի իմ կարծիքով, այսինքն ավելի ու ավելի մեծ քանակով իրանական ապրանքներ հայկական սպառողի համար կդառնան հրապուրիչ, գրավիչ, որովհետեւ ինչպես նշեցի, ազգային արժույթի արժեզրկումը շարունակվում է Իրանում, կամ էական է եղել առնվազն վերջին ամիսների ընթացքում, եւ դա նշանակում է, որ այն ապրանքները, որոնք առաջ հայկական սպառողի համար համեմատության մեջ գին որակալ մատուցան ինչ կարող է մարչելի չթվային, հիմա դրանք գնալով ավելի մարչելի են թվում։ Բան փաճատան շատ է, խոսում եք նախագահի վերամշակման գործանի կառուցման մասին, ամեն տարի խոսում եմ, ծրագրերը միֆ են, թե իրականացիք դառնում։ Այդպեսի նույնը նաեւ Իրան Հայաստան երկարգեցի մասին։ Երկարգիցը չեմ կարող նշել, որ միանշանակ գաղափարեր, որովհետև կան տարբեր կարծիքներ, հատկապես հյուսիսարավ ավտոճանապարհի շինարարության դեպքում, երբ որ ապես ավելացված կլինեն ցամաքային ավտոճանապարհային տրանսպորտով փոխադրումները եւ գները համապատասխանաբար պետք է դրա նպատակահարմարությունը եւս մեկ անգամ հասկացվի։ Իսկ ինչ վերաբերվում է նավթավերամշակմանը, ապա այն շարունակում է հետաքրքիր թվալ տարբեր ներդրողների համար։ Մենք ունեցել ենք վերջին շրջանում մի քանի քննարկումներ։ Հիմնական այդտեղ շեշտը նա է, որ մենք ունենք ոչ միայն իրանական, այլ էլ իրանական տարածքով հասանելի, բայց թուրքմենական որոշակի նավթային ռեսուրսներ, որոնք որ կարող են վերամշակվել այսօր ժամանակակից աշխարհում։ Գիտեք, որ նավթավերամշակման ձեռնարկությունների ներկայացվող բնապահպանական պահանջները բավական բարձր են, եւ դրանք, եթե մի 10 տարի առաջ ռիսկ էին ներկայացնում բնապահպանական, ապա այսօր այդպիսի արտադրությունները իրենց մակրությամբ եւ անվտանգության աստիճանով ունեն բավականաչափ բարձր տեխնոլոգիական զինվածություն եւ անվտանգություն, համապատասխանաբար մի օր, կարծում եմ, ոչ շատ հեռու օր, դրանցից որևէ մեկը այդ նախաձեռնությունից իրականություն կդառնա։ Բան Խաչատրյան, Եղվարդի հետ նավթավերամշակման գործան մասին էիք խոսում, որ նրանք չեն համապատասխանում։ Եղվարդում նավթավերամշակման չի, եթե չեմ սխալվում, նավթահումքի վերամշակման գործան։ Իրենք նավթային որոշակի ծակում ունեցող նյութերից ներկա նյութեր պետք է արտադրեին, այնտեղ պետք է բացատրեն, նույնիս բնապահպանական է խնդիրը, եթե բոլոր պարզաբանումները եւ բնապահպանական պահանջներին համապատասխանության հաստատումները տրվում են, ապա այսինքն ծրագիրը կասեցվել է մինչեւ իրենք այդ բնապահպանական։ Ես չեմ կարող ձեր հարցին պատասխանել, թե կասեցված է իր իրավական կարգավիճակը թե ինչ, բայց գիտեմ, որ բնապահպանների հետ բաց հարցեր ունեն։ Խաչատրյան ֆլեշընկերության սեփականատերի հայտարարումը, որ առաջիկայում գտրուկ կբարձրանա բենզինի գինը, քանի որ միջազգային շուկայում եւս բարձրանում է, նման տենդենց նկատում է բենզինի գնի բարձրացման առումով, եւ այդ գործարարի ասացից կարելի է հասկանալ, որ այս ընթացքում իրենց պարտադրվում է այս գինը, հա, դմաչելի գինը իրենց պարտադրվում է, ոչ թե միջազգային շուկային համապատասխան են գին ներկայացնում։ Չի կարելի հասկանալ, որ դա կապ ունի պարտադրանքի որևէ ենթադրության հետ, ոչինչ ոչ մեկ չի պարտադրվում, ազատ շուկա է, գները նվազում եւ բարձրանում են շուկայական գործոնների ազդեցությամբ,
բաց շուկա է, եթե միջազգային գիները բարձրանան, ապա ներքին գինը կբարձրանա, եթե իջնեն, պետք է իջնեն։ Բայց հիմա առաջին ստատիկ վիճակն է, բան Խաչատրյան, այսինքն որը չափավոր տատանումներ, եթե մեկը գիտենար թե առաջիկայում ինչ կլինի, այդ մեկը կդառնար աշխարհի ամենահարուստ մարդը։ Դե ասեց, այդ մաթ օրինակ որ գնալ այսօր կգներ որքան հնարավոր է շատ քանակությամբ բենզին, կսպասել որ բենզինը կտուկ թանկանա։ Եթե կունենա միգուցե նախապատասխաններ ինչ եք ասում։ Ես չեմ կարող պատասխանել ով ինչ է այլ, որովհետև ես նորից եմ ուզում շեշտել, ազատ շուկա է, բոլոր բիզնեսմեններն իրենց ռիսկով կայացնեն որոշումը։ Գնում են ռիսկի, գնում են։ Եթե գինը բարձրանում է, շահում են, եթե իջնում է, դուժում են։ Բայց որքան հսկողություն չպետք պահպանել այս գինը, հա՞։ Գինը մենք չենք պահպանում, գինը շուկան է պահպանում։ Այնքան ժամանակ, քանի դեռ շուկայում գները կտուկ չեն բացածել, չի թանկանա, չեն ժանացել, չի ժանանա, բայց ամենակարևորը նա է, որ շուկայում գինը որոշի շուկա։ Իսկ մենք այսօր գտնվում ենք այդ վիճակում, գները շուկայական են, բայց մենք կունենանք դրական զարգացումներ, վստահ եմ, որքան շատ թվով խաղացողներ կհայտնվեն շուկայում, այնքան մրցակցության աստիճանը կբարձրանա, այնքան ավելի զգայուն կլինի միջազգային գինի տատանումների նկատմամբ։ Այսինքն դուք սպասեք, որ տատանողականությունը շուկայում գնալով կավելանա, որովհետև եթե շուկան բացարձակ մրցակցային է, ապա միջազգային շուկայում ցանկացած փոփոխություն պետք է գնի վրա ազդի, կամ բարձրանալու, կամ իջնելու ուղղությամբ։ Բան Խաչատրյան, այսինքն կներես, նոր խաղացողներ սպասենք մենք բենզինի շուկայում։ Կարծում եմ, այո, կարծում եմ կան այդպիսի քննարկումներ եւ կան այդպիսի ներդրողներ, ովքեր դրա հնարավորությունները հիմա դիտարկում են։ Տեղական ներդրող է դա, պարոն Խաչատրյան։ Որպես կանոն դրսի ինչ հայտնի քննարկումները դրսի ներդրողներին են բերել։ Պարոն Խաչատրյան, հաշվի առնելով այս շուկայում Ռոսնեֆտի դերակատարումը, ինչպես է հնարավոր համարում, որ կարողանան մեկ այլ նմանատիպ խոշորագույն կազմակերպություն Հայաստան բենզին ներգրել։ Չէ՞ որ ըստ տարբեր տեղեկությունների այս Հայաստան ներգրող բոլոր գործարարները հենց այդտեղից են օգտվում։ Ես կարծում եմ դա միակ հնարավորությունը չէ, եւ նույնիսկ եկեք մտածենք, որ բնականաբար կան հնարավորություններ, չօգտագործված հնարավորություններ, կլինեն նոր խաղացողներ։ Այսինքն սահմանափակում չեմ տեսնում։ Ես դա նկատում եմ։ Աշխարհը ավելի մրցակցային է։ Այսինքն աշխարհում միշտ կան այլ խոշոր առաջարկներ նույնպես եւ խոշոր արտադրողներ նույնպես։ Մենք ազատ շուկա ենք բացել, բոլորը գիտեն այդ մասին, հետաքրքրված են եւ առաջիկայում մենք դրա արձագանքը կտեսնենք կամ հետեւան ծնունդ։ Միասին ծրագիր են անում Smart City։ Նախ այդ ծրագիրը դուքն եք ինչ ծրում է եւ երբ Աննա ինչ է ասում։ Ասել են որ հնարավոր է համագործակցության սահմանափակումներ միապասած լինեն։ Այդ ծրագիրը ինչ կտրում է։ Համագործակցության սահմանափակումներ ու միջև Հայաստանի եւ Միացյալ Նահանգների Ես կարծում եմ, որ Smart City-ի վերաբերյալ հարցը դուք հարմար պահի կճշտեք տրանսպորտի եւ կապի նախարարության գործընկերների հետ, իրենք կարձավանում են կապակցությունը, ինչ վերաբերում է Huawei-ի, ինչ վերաբերում է Huawei-ի հետ հայաստանյան բիզնեսի հարաբերություններին, ես ուզում եմ դա շեշտել, որովհետեւ խոսքը վերաբերվում է բիզնես-բիզնես հարաբերություններին։ Huawei-ը աշխարհում ամենաարագ զարգացող ընկերություններից մեկն է, ունի կապի բնագավառում տեխնոլոգիական մշակումների հաջողություններ։ Չեմ կարող մեկնաբանել այն անհանգստությունը, որ կա Միացյալ Նահանգների ձեր կողմից նշված պաշտոնական կամ ոչ պաշտոնական տեսակետներում։ Կարող եմ ասել, որ մենք պետք է պատրաստ լինենք նաև այդ ռիսկերի կառավարման, այսինքն եթե կան ռիսկեր, որոնք կապված են որևէ արտադրողի, կարևոր չի դա լինի չինական, եվրոպական, ամերիկյան, որևէ արտադրողի կողմից իր շուկայական ներկայությունը չարաշահելու երևույթների հետ, մենք էլ պետք է ունենանք համապատասխան արձագանքի եւ այդպիսի վարքագիծ